Ողջույն բոլորին, այժմ ես գտնվում եմ արհեստանոցում, Էլենա և իր մորեղբայրը որոշել են նոր տեսակի դիմակ արտադրեն, նախատեսվում է դիմակը լինի ոչ թե այսպիսի ստանդարտ դիմակ, այլ քիթը առանձին, բերանը առանձին, երբ մարդը կշնչի քթով, ստիպված չի լինի արտաշնչելուց հետո նորից շնչի նույն օդը։ Փորձենք, տեսնենք ինչ կստացվի։ Գաղափարը ծնվել է, երբ ես ստիպված էի դիմակով կարատե պարապել, ուղղակի անհնար է, բայց չկրել դիմակ եւ չենթարկվել պարետի որոշումներին, դա բացառվում է։ Գտնվում ենք իմ եղբոր արհեստանոցում, ասեմ, որ Էլենը սովորում է Մխիթար Սևաստացի կրթահամալիրի ավագ դպրոցում, որտեղ ես մասնագիտություն ընտրել է դիզայն կարուձև, արդեն ստեղծել է լոգո, որը կնկարի դիմակների վրա։ Ալկոգելով գնանք շուկա, կփորձենք գտնել ավելի հարմար մատերիալ, որը կլինի շնչող։ Դիմակները կարելի է արտադրել տարբեր գույների, տարբեր նկարներով, որ երեխաներն անգամ հաճույքով կրեն այն։ Նոր դիմակը ենթադրում է շնչել քթով, արտաշնչել բերանով։ Սա, կարծում եմ, լավ միջոց է նաև սովորեցնելու ճիշտ շնչել։ Կարելի է քթի հատվածում կրկնակի պաշտպանությամբ կտոր դնել։ Առաջին մոդելը փորձում ենք ստանալ ստանդարտ դիմակի վրա։ Ֆիքսատել են այսպես կոչված։ Երկու կողմից դրել ես ֆիքսատել։ Եթե լրիվ առանձին լինի, կարվի դիմակներն առանձին, թեկուզ ռեզինով, կողքերից արդեն միանան իրար, լավ, փորձենք։ Հոգել է, էլի ձեր բացել։ Մենք կարեցինք երկու առանձին քթի և բերանի համար դիմակներ։ Քթի դիմակի վերևի հատվածը ֆիքսատորը տեղադրված, իսկ ներքևի հատվածը ռեզին։ Բերանի երկու կողմն էլ ռեզին են։ Լոգոն այնպիսի տեղում տեղադրված լինի, որ լոգոից պարզ լինի դիմակը, որ դիրքով պետք է կրել։ Քիթը լավ է, էսի կարճ ձևացքս, ու մի քիչ էլ էսի սենց ֆիքսվի, մենա քթի համար իդեալական է։ Այսպես ձգվի երեք հատ ռեզի։ Մարդիկ դաժե սրանից են հոգնում, ունակում են ունակ առած, այս մա ականջները սավասում է, չեմ կարում, այս սենց է, հա։ Չի գլխի։ Եսի մի քիչ փոքրացվում է այս հատվածը, լրիվ ուրիշ ձևացք է, բայց այս ռեզինը աշխատեց։ Բացի հետ էլ այս հատվածները մի քիչ փոքրացվի, ինքը արդեն սենց ձևվի, մեծացվի այս հատվածը, որ չբացվի։